Ձեռամ Գուգարաստանի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Շուրջանի Լոռու մարզում վերածվեց 45-րդ եկեղեցին։ Շնող համայնքի միակ գործող Սուրբ Սարգիս եկեղեցին, որը կառուցվել է 1894 թվականին և ունի եռանավ բազիլիկա ձև տեսք, երկար տարիներ չի գործել և սովետական տարիներին ծառայել է որպես ծորենի, պանի և գինու պահեստ, ժամանակի ընթացքում էլ մեծ վնաս է գրել։ Համայնքի բարերարների ջանքերով եկեղեցին նախ 1988-ին մասնակի, ապա 2004-ին ամբողջությամբ հիմնանորոգվել է, բարեկարգվել է եկեղեցու հարակից տարածքը, 2006 թվականին էլ տեղադրվել է զանգակատան նոր զանգը, իսկ վերջերս էլ տեղադրվեց եկեղեցու Սուրբ Սեղանն ու Սուրբ Սեղանի խաչը։ Եկեղեցու վերածմանը սպասում էին բոլորը, մեծ թե փոքր։ Համայնքի մանկապարտեզիսաները հյուրերին եկեղեցու դիմաց ողջունեցին շնողի խորհրդանիշ դարձած նորով և մոմերով, որից հետո Գուգարաստանի առաջնորդի օրնությամբ սկսվեց եկեղեցու վերածման արարողությունը։ Եկեղեցու ածման արարողությունից հետո թեմակալ առաջնորդը եկեղեցու Բաքու մոծես նաև Արցախյան պատերազմում զոհված հայորդիների հիշատակին նվիրված խաչքարը։ Այն պատրաստվել է 10 տարի առաջ և միայն այսօր տեղադրվեց և նվիրվեց այն հայորդիներին, ովքեր իրենց արյան գնով անաղարտ պահեցին հայրենիքի սահմանները։ Մեր խաղաղ կյանքի համար, պայքարում համար Ենքդ չես դրել դուղայր, հայ զինվոր, քաջ եղբայր, չհասցրիր դառնալ դու հայր։ Մեր գյուղի աննից, մեր թաղի անուններից, մեր բոլոր երիտասարդների կողմից, իրանց անունը վարպահելու համար, իրանց հիշողությունը վարպահելու համար, Եվ մարզպետը և սրբազանը բարձր գնահատեցին համայնքի բնակիչների նախաձեռնությունն ու ներդրումը համայնքի եկեղեցին վերանորոգելու և կահավորելու գործում։ Այս գյուղում հին եկեղեցին է, որ վերականգնվեց, վերանորոգվեց և այսօր վերահուզվեց։ Սա խոսում է այն մասին, որ մենք վերականգնում ենք մեր անցյալի պատմությունը, մեր տեր ենք կանգնում մեր անցյալից մեր ժառանգված մշակութային արժեքներին, այդ թվում մեր սրբություններին։ Նրանք մոտ 10 և ավել անձինք են նվիրյալ հայորդիներ, ովքեր ունեցան այդ բարձր գիտակցունը, որ իրենց ուժերով վերականգնեն իրենց սրբավայրերը։ Սա ինքնին քաջալերից չէ, սա ինքնին մեզ համար ևս մխիթարական է, որ համայնքը ներսից ինքն է հասունացել այնքան, որ պահանջ և անհրաժեշտությունը ունի սրբավայր վերականգնելու և աղոթելու։ Շնորհավորում եմ այս արդիվ շնող գյուղին և ոչ տարածաշրջանի ազգաբնակչությանը, Աստված օրհնի և պահպանի ամենքին։ Ընդհանրապես այն բնակավայրերում, այն համայնքներում, որտեղ եկեղեցիներ չկա, շատ կարևոր է, որ նորակառույց եկեղեցիներ կամ մատուռներ լինեն, որովհետև մեզ համար կարևոր է, որ ժողովուրդը ունենա այն աղոթքատունը, որ կարող է իր աղոթները առաստված ուղարկել, իսկ այնտեղ, որտեղ կան հին մատուռներ կամ եկեղեցիներ, բնականաբար պետք է այդ հին մատուռները, եկեղեցիները վերանորոգվեն, որպեսզի նորից ծառայեն ժողովրդին։ Սա է այն կարևոր միտքը, գաղափարը, որ մենք փորձում ենք սրբազանի հետ միասին կյանքի կոչել, շատ լավ գիտակցելով, որ եկեղեցու շուրջ մենք ի վիճակի ենք ավելի ամուր համախմբել համայնքի բնակիչներին և բնականաբար գիտակցելով, որ մեր ուժը մեր համախմբվածության մեջ։ Լրի վերանորոգվեց եկեղեցին և դրանից հետո կամաց սկսվեց եկեղեցու անցու դարձը։ Սկսվեցին պատարակներ մատուցել, սկսվեց դործել եկեղեցին, որի համար և շնորհակալ եմ սրբազանին, որը աչքատող չի արել, միշտ հետևողական է եղել մեր գործողություններին և վերջին մի տարվա ընթացքում էլի վերանորոգման աշխատանքներ, նվերներ, սրբապատկերներ, խաչի տեղադրում։
Ոցման հրարողությունից հետո հանդիսապետությամբ Գուգալյաստեմի առաջնորդի եկեղեցու մատուցվեց ուխտի պատարակ։ Սրբազան իր օգնության ու շնորհավորանքի խոսքն ուղեց ներկաներին, որից հետո նվերներ հանձնեց բարերարներին և հորդորեց նաև վերականգնել համայնքի մյուս եկեղեցին ևս։ Միջոցառումից հետո համայնքապետի ուղեկցությամբ Լոռու մարզպետը և Գուգարաստեմի առաջնորդը միասին այցելեցին համայնքի մանկապարտեզ, ծանոթացան պայմաններին։ Երեխաների զարգացման համար ստեղծված պայմանները հավանության արժանացան և Գուգարաստեմի առաջնորդի և մարզպետի կողմից։ Վերջինս նշեց, որ առաջիկայում նախատեսվում է ստեղծել սմարտ մանկապարտեզներ, շնողի մանկապարտեզը կլինի առաջինը։ Իսկ մանկապարտեզը հիմնանորոգվել է համայնքապետարանի Տաշիր բարեգործական հիմնադրամի, Վալեքս գրուպի, համայնքապետի, աջակցություն շնող ՀԿ-ի և համագյուղացիների աջակցությամբ։ Այ հիմա ուզում եմ մեր սմարտ մանկապարտեզների գաղափարը ունեցել։ Ոցման հրարարողությունից հետո ներկաներին հյուրասիրվեց ուխտի մատաղ։ Վաչեմատինյան, Արենավակյան, Մոլորակ, շնող։